Սավլճի տարածքում նախորեն իրավիճակը լարվել է ճշնամին գրքին փորձել է առաջանալ ինչը կանխել են հայ զին զառայողները։ Սավլճում տեղակայված ադրբեջանցիները դիմել են Սադրանքի ինժեներական աշխատանքներ կատարել։ Հայ զին ցառայողների հորդորներին Հայաստանի տարածքում տեղակայված ադրբեջանցիները պատասխանել են հայ հոյանքով ու կրակել ստացել համառժակ պատասխան։ Միջամտել են ռուս զինվորականները, որից հետո իրավիճակը հանդարտվել է։ Ադրբեջանական կողմը բարբերա բարձիրախավորում է ոչ Մենսյունիքի եւ Գեգարքունիքի դիրքերը Նախորդին վայոթ ծորի Համանամերծ Խաչիկ Գյուղում Ադրբեջանական դիրքերից կրակոցը հարցակվել Գյուղի տարածքում հողագործական աշխատանքներ կատարող Գյուղացու ուղությամբ։ Վերջինս չի հասկացել, թե ինչ է կատարվում։ Ադրբեջանցիները ធីրախավորել էին Գյուղի բնակիչ Թաթուլ Ասատրյանին, ով արչական տարածքի արոտտուն Գյուղադնտեսական աշխատանքներ կատարելիս է եղել։ Կրակոցի հետևանքով կովքո տրվել է տրակտորի երկու ապակին, Ասատրյանը բարեբախտաբար միջադպից չի դպի։ Նոյեմբերի Կողմը գրակել էր դրամատակարարման խողովակների վրա շինարարական աշխատանքները իրականացնող քաղաքացիների ուղությամբ ինչի հետևանքով դժղել են 4 անձ, որոնցից մեկը 22-ամյա երիտասարդ է տեղում մահացել է։ Չնայած ադրբեջանական կողմը փորձում է խուսափել պատասխանատվությունից, Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ առակելությունը հաստատել է հայ բնակչի սպանությունը ադրբեջանական զինուժի կողմից։ Զորախմբի պատասխանատվության գոտում արձանագրվել է հրադադրի ռեժիմի 1 խախտում։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը ադրբեջան գումերի հետ համատեղ միջադեպի հետաքննությունը վարում։ Միջադեպը դատապարտել են նաև ԱՄՆ Պետքարտուղարության Եվրոպայի և Ասիայի հարցերով բյուրոից, կոչանելով ակտիվացնել ներգրավվածությունը՝ այդ թվում Մինսկի խմբի համանախագահների միջոցով լուծելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կամ դրանից բխող բոլոր չլուծված խնդիրները։